Բարև բոլորին, ձեզ հետ է Gold Dragon Starks-ը, այսօր մի քանի հարցերի եմ պատասխանելու, նոր խաղը խաղալու ենք ժողովուրդ։ Ուրեմն ինձ շատ էին հարցնում, շատ-շատ էին հարցնում, ինչի ես անընդհատ խաղում քո հաշիվներով։ Հիմա պատասխանում եմ վերջնական, նայեք ժողովուրդ։ Տեսաք որտեղ մտա։ Այս վերևը ձախ անկյունում, այս նկարի վրա որ սեղմում եք, սեղմում եք ձեռքբերումներ, այստեղ ցույց է տալի։ Կատարեք 100 հատ մարզ։ 75 հատ արել եմ արդեն։ Կատարեք 70 հատ կապուտ, այն որ անընդհատ կապուտ եմ խոսում, որ հանեմ։ Տեսեք, 68 հատ արել եմ արդեն։ Հավաքեք 700 թերզ, էսի դե ինքն իրան ա լինում, էսի ինձանից չի, 50-ը ինքն իրան ա լինում։ Նայեք, ստե կողքերը գրված ա, 200 կանաչ ա տալիս, 4 հատ այն բանա, չէ, 200 կարմիր ա տալիս, 4 հատ կանաչ։ Հա, տեսեք, նայեք, ինչի համար եմ այդքան քուանջներ տալիս, սուր բան, հավաքեք 500, էսի ինձանից չի կախված արդեն, հավաքեք 20 հատ 4 թուղթ, էս էլ ինձանից չի, բլոտ ռեբլոտը ինձանից չի, էլի 200 կանաչ ա, կարմիր ա տալիս։ Հանեք ձեր պատվերին մաքսիմալ մոտ թիվ, այսինքն անգամ 2, 250 կարմիր ա տալիս, կատարեք 200 հատ կոնտրա։ Կոնտրան ո՞րն ա, ժողովուրդ, գիտեք, քուանշն ա։ Այդքան որ ես քուանշում եմ, նայեք, 73 հատ արդեն ունենք։ Ու էսի ոչ թե նաև մենակ իմ քուանշներն, այլ ընկերոջս քուանշներն էլ ա միավորվում սրա հետ, էդ էլ իմացեք։ Ձեր ընկերը եթե քուանշ ա տալիս, դուք հաղթում եք, այդ այստեղ էլի ավելանում ա։ Կատարեք 150 ռեկոնտրա։ Էսի սուրն ա, որ քուանշում են, մենք սրում ենք։ Ահա, 170 անգամ չախիր տուզը։ Էս սրա մասին մոռացել էի, բայց 152 հատ արել եմ արդեն։ Եղիր ակտիվ, էսի որ ամեն օր խաղում ենք, հաղթիր 400 անգամ։ Դե 139 հատ եմ հələ որ հաղթել։ Ահա, ստեղ էսի ասեցի։ Հա, ստեղ տարբեր բաներ կա, ժողովուրդ, նայեք։ Ստեղ թիմ կա, որ կարաս թիմի միանաս։ Սենց տարբեր, կարաք փնտրեք թիմ, եթե ունեք նախընտրած թիմ։ Սենց տարբեր թիմեր կա, ուղղակի հələ իմ վարկանիշը չկա, այդքան չունեմ, որ սենց թիմերի միանամ, էլի։ Օրինակ, սենց սեղմում ենք, սպասում է, ահա, վсё, էս մի տեղի ինձի կարող ա ընդունեն։ Էս էլ ա սպասվում, էս էլ։ Հա, տեսեք, ստեղ չեմ կարա։ Level-ս այդքան չի հերիքում իրանց չափանիշներին, էլի։ Ա, 50%-ը չի համընկնում, լավ։ Էսի ցույց տվեցի։ Հա, մեկ էլ էլ ինչ կար ցույց տալու ստեղ։ Էս ի՞նչ ա։ Պատրաստում եք ստեղծել նոր թիմ, վճարը 50 կարմիր չիպ։ Այսինքն կարամ թիմ ստեղծեմ։ Հա, կարամ թիմ ստեղծեմ ստեղ, ժողովուրդ, բայց ինչ լիգա է։ Այսի նույնն է։ Լավ, ժողովուրդ, հələ, հա, հələ չունեմ։ Հիմա եկանք ստեղ։ Ստեղ հիմա, նայեք, մտնում ենք ստեղ։ Հաղթանակը 50 միավոր է, կապուտը 50 միավոր է, ռեպիկոն 40 միավոր է, մեծ խաղասենյակը 40 միավոր է։ Տեսեք, մեծ խաղասենյակը 40 միավոր է։ Այսինքն այն 430-ը 40 միավոր ավել է տալիս։ Եթե դուք պատրաստ եք 100 կարմիր ֆիշկա տաք, որ 40 միավոր ավելի շատ ստանաք հաղթանակի դեպքում, ձեր ընտրությունն է, ժողովուրդ։ Վարպետների խաղասենյակը 60 միավոր է տալիս, էսի այն 1000-ն է։ Պատկերացրիք, այսինքն էսի դու էլի ձեր ընտրությունն է, դուք եք որոշում, այսինքն 1000, այսինքն այնտեղ տալիս եք, օրինակ 430 40 միավոր եք ստանում, ստեղ տալիս եք 1000, 60 միավոր եք ստանում հաղթանակի համար։ Էլի դուք եք ընտրում։ Կոնտրա հաղթանակը 40 միավոր է, քուանշն է էդի։ Դիպուկահար միավոր են, որ 13 խոսում եք, 13 հանում եք։ Ռեկոնտրա հաղթանակը, ռեկոնտրա բաներ, քուանշ սուրներ, 50 միավոր է տալիս, առանց կոզերը։ Այսինքն որ երևի առանց կոզեր խոսում եք, հանում եք, էդի էլ չեմ հիշում։ Խաղափուլի հաղթանակը 50 միավոր է, հակառակորդի պարտություն 60, հակառակորդի խաղի լքում 200 միավոր է։ Ես մի պահ էդի ցույց տվեցի։ Ու ստեղ կա ամենավերջում խաղի հաշիվը բազմապատկվում է 0.04-ով։ Օրինակ 151-ը անգամ 0.04։ Ահա։ Так։ Այստեղ արդեն այս ձախ կողմի վրա տեսել եք, ինչ որ պետքա ժողովուրդ, վարկանիշներն են, ով որ վարկանիշում է, լիդերները, առաջի տեղը 50,000 միավոր ունի, մալադեց։ Գնացինք։ Դե այստեղ արդեն մեծն եմ խաղում, վարպետները չունեմ, չի բացած իմ մոտ, ստեղ 40 միավորն եմ խաղում, որտեղ 440 ֆիշկա ունեմ։ Դե այդքանով է պետք, այսինքն ինձ սենց, ոչ, սեղմենք, ահա, գնացինք։ Եթե հարցեր ունեք, գրեք ժողովուրդ, եթե ես էլ հիշեմ խաղի ընթացքում, օրինակ, հաղթանակներ, միավորներ, կփորձեմ հենց տվյալ պահին ասեմ, այսքան միավոր մենք վաստակեցինք։ Всё, հազիվ ժողովուրդ, ստեղի մարդ խաղացող չկա, որ շատ է, որ գիտեք ինչքան եմ սպասեմ, մինչև միացել է։ Արա խի, ախպեր, թողեք մենք է խոսանք, էլի։ Միանգամից 11 է ասում։ Նայեք, 17, օրա, 17 էլ ասեց։ 18։ Հիմա հասկացաք, խի սրեցի։ Ի! Ոնց թե արա։ Արա, 12 եմ ասել, ախպերս, 12։ Դու խի ես տենց խաղում։ Իմաստը ո՞րն էր։ Տուզ ես հելել, տուզը չեն հելնում։ Լավ, ոչ, այդտեղ գրավիչս մի քիչ շատ բան եղավ։ Իման այ տենց բան ունի, բոյք խոսայի։ Այգի բոյը, չգիտեմ, կհանենք, թե չէ։ Ջոկիկ չէ, բոյ էր խոսում։ Միանգամից բաց գնաց։ Արա, վայ, քորա։ Վայ։ Ինչ էր, արա։ Լավ, ոչինչ։ Ինչ անեմ, այս վիդեոն էլ սենց թող լինի։ Այսքան բացատրեցի վիդեոյի մեջ։ Չգնա կորի։ Այ, ոչինչ, լավ, սենց էլ անում։ Ջոկում եք, չէ՞, հիմա իրանք ինչքան միավորներ ստացան, ուղղակի ես չկարացա կենտրոնանամ, որ ձեզ ասեմ։ Չկենտրոնացա։ Դե հանի, ինչ ասեմ, քոնշել։ Թերզն է անցավ է իրանց։ Վայ քորա։ Վայ քորա։ Կարայինք կրենք։ Կարայինք հաղթենք, կարա ոնց չէ, լավ, հաղթեցինք, չէ։ Ընտիր։ Հաղթեցինք։ Մի հատ քոնշ գնաց ընդեղ գրվեց, որ ես մի հատ քոնշը հանել եմ։ Ընտիր։ Արա լավ քարեր տուր, լավ քարեր տուր, խոսանք։ Խառը 12, boy, խառը 12։ Դե ապրես, ճիշտ ես, էդի ճիշտ էր, ես էի ուզում քանշեի, ուզում էի տենա ինքը ինչ-որ բան կասի, թե չէ։ Էլի պարտվեցի։ Արա վայ, արա 8 էր, արա մոտենաս։ 8-նոց էր։ Էլի հաղթեցինք։ Էլի մի հատ քուանջ գնաց ընդ գրվեց, որ ինձ կարմիր չիպեր տա։ Խառը 10։ 11, 12 քյապ, 13։ 14։ Ես սպասեցի ընկերս ասի նոր, էլի քուանշեմ։ Թերս։ Թերս։ Ընկերոջինս անցավ բլոտ ռեբլոտով։ Յա։ Հա, ընկեր։ Խաղա։ Լավ ա։ Ընկեր, տուզն ա գցել։ Ընկերս, տուզն ա գցել ինքը։ Հիշի, էլի, էդի խնդրում եմ։ Մի քիչ արագ խաղա դու էլ, շտանդաղ ես խաղում։ Всё, դե։ Շատ դանդաղ ա խաղում։ Հələ նայեք, արա ոչ մի բան չտվեց, արա չորրորդ 10-ը չտվեց։ Գցի պարա։ Ինչ ունես, ընկեր, մի բան խոսա։ Չէ, քուանշենք։ Ընկեր, խոսա։ Ոնց։ Արա խաղի մեջ չի ընկերս, վայ, քարա, սիրտը պիտի խոսայի։ Սիրտը պետքա խոսայի, ընկերս խաղի մեջ չէր։ Հələ ստե արա, լավ արա։ Վախտ կտար դու էլ խաղից ելնելու։ Հանեց։ Չէ, բայց լավ էլ ուներ, ներշիչ ուներ։ Եկա բան տարավ։ Արա, չէ, լավ, մենք չէինք անի։ Եսին։ Դժվար թե, բայց անեինք։ Չգիտեմ։ Ամեն դեպքում, ինչքան հասանք արա 120, արա ես ոնց չջոգի, որ ընկերս խաղից ելել ա։ Ես ոնց հասկանայի։ Տեսեք 500 միավոր։ Տեսաք։ Այդքան քուանշների արդյունքներ։ Քուանշ սրերի ավելի շուտ։ Հա, ժողովուրդ ջան, կրվելով տեսաք, ինչ, 500 միավոր ստացանք։ Ժողովուրդ ջան, այսօր այսքանը, անպայման բաժանորդագրվեք ալիքին, տարածեք իմ վիդեոները, ժողովուրդ, որովհետև մի քանի հատ բողոքի պատճառով ակտիվս ընկել է։ Ցտեսություն։